Ղարաբաղյան անջատողականներին դատելու են ադրբեջանական դատաներում։ Այս մասին հաստատության կոլեգիայի մեջ նիստում ասել է գլխավոր դատախազ Քյամրան Ալիևը։ Տարիներ շարունակ տեղական հակահաբեկչական միջոցառումների շրջանակներում եւ դրան հաջորդած ժամանակաշրջանում կալանավորվել են խաղաղության եւ մարդկության դեմ հանցագործություններ, ինչպես նաեւ ադրբեջանի եւ մեր ժողովրդի դեմ այլ ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններ կատարած անջատողականները։ Նրանց դատավարությունը կապահովի ադրբեջանական դատաների կողմից, ընդգծել են նա։